խոսում եմ քեզ։ Դու ինչ ես լսում։ Ձայները շատացել են։ Հանգարում են ինձ։ Շատությունից մենք հեռանում ենք։ Մեր մտքերն են շատ չափազանց չի։ Հանգարում են լսել, մտածել։ Ես քեզ հետ եմ, դու լսում ես։ Պատկերները գրքնօրինակ, դուլ չեն տալ վերածնվել։ Դրանք խլել են ինձ կարդալու քո ժամանակը։ Շատությունից մենք մոռանում ենք։ Հեյ, քեզ հետ եմ, դու լսում ես ինձ։ Ես Արփի Բալյանն եմ, ֆեմինիստ ակտիվիստ եմ ինձ համարում, արդեն 2-3 տարի է ինչ զբաղվում եմ սթրիթ արտով։ Հիմնական պատկերը պրոյեկտի միջոցով պրոյեկտում եմ պատին և թղթի վրա փորձում եմ նկարել դրանք, հանում եմ պատկերը և փորձում եմ ավելի սարքել գրաֆիտի ոճի և կտրտում եմ դրանք։ Դալի տեսք ունեմ, մազերս նկարած, վերևի մասը նկարել։ Եվ պոեզիան, և աուդիո ձայնագրությունները, և բոլոր իմ աշխատանքները ուղված են հայրիշխանության, միլիտարիզմի և հիմնականում ֆեմինիստական տեքստեր են, մեդիաներ են, ու մեծ հաշվով կապված են իմ պայքարի, իմ փորձառության հետ։ Ոչինչ որ ինձ են ներնանը։ Շատ քպիրոտ բան է ստացվելավ։ Ոտերն է կարես ուրիշից վերցնես, ես դեմ չեմ։ Քո ոտերն։ Մարդկանց հետ իմ շփումների ժամանակ իմ հարցերն ու մտահոգությունները անարձագանք էին մնում և ես խնդիր ունեի հասկացված լինելուց, չնայած հիմա էլ խնդիր ունեմ հասկացված լինելուց կամ չհասկացված լինելուց։ Ես մեծ հաշվով հասկանում եմ իրենց, ինչու իրենք չեն ասում, որտեղ չունեն ժամանակ և չունեն ժամանակ խորանալու և մտածելու։ Դրա համար ու այդտեղից սկսեց իմ միտքը, որ իմ մտահոգությունները ձեզ չի մտահոգում և դուք չեք լսում։ Եվ ես բացատրում եմ, ինչու դուք չեք լսում, ես հասկանում եմ, ինչու դուք չեք լսում, բայց միևնույն է, ես խոսում եմ ձեզ հետ, դուք ինչ չեք լսում։ Առաջին մեծ պրոյեկտը, որ ես իրականացրել եմ, դա եղել է Վանաձոր, Գյումրի և Աբովյան քաղաքներում հատուկ նշանակություն ունեցող շինությունների պատերին մոտ ես նկարել եմ տրաֆարետները, որ թեման հիմնականում միլիտարիզմն էր և նաև ֆեմինիզմը, թե ոնց է միլիտարիզմը ազդում կնոջ և կնոջ մարմնի վրա և ընդհանրապես միլիտարիզմը ինչ նշանակություն ունի ու ինչ հետևանքներ է ունենում։ Միլիտարիզմի ժամանակ շատ ավելի շատ են սրանում գենդերային դերերը ու բոլորը մտածում են, որ օրինակ կանայք երեխաները և ծերերը չեն տուժում պատերազմից, որովհետև առմիջական մասնակից չեն պատերազմի, սակայն հակառակն է։ 16 թե 17 թվականներին շատ տարածված էր ու հանրապետության տարբեր փողոցների պաստառներին հանդիպում էինք Արցախի վերաբերյալ հետևյալ գրառումը, թե դու ինչ ես արել Արցախի համար։ Ինքը շատ-շատ միլիտարիստական պոստեր էր և գուցե ենթագիտակցորեն մարդկանց վրա շատ անդրադառնում էր, մարդկանց վարքի և առօրյա կյանքին շատ մեծ ազդեցություններ ունենում։ Եվ ես փորձեցի այս լոզունգը վերափոխել, ուրեմն իմ գրաֆիտին հետևյալ տեսքը ստացավ, ես նկարեցի շատ հայտնի պատկերը, որտեղ ձեռքին մանիֆեստ կա, մանիֆեստի փոխարեն գրեցի, թե դու ինչ ես արել խնդրականացնելու համար պատերազմը լոզունգը, իսկ գլխի փոխարեն օգտագործեցի Արցախի շատ հայտնի Ձեդո Բաբոյի գլուխը և փորձեցի շրջել այս լոզունգը ցույց տալու համար, թե
այս արտահայտությունը ինչ ենթադրյալ կոնտեքստ ունի։ Կիներ, ով կարում էր իր հեշտոցը, ավելի կոնկրետ արգանդը և կար մի տեքստ, որն ասում էր, որ իմ արգանդը գործարք չէ քո ռազմական բիզնեսի հետ։ Սա արվել է Աբովյան քաղաքում և հաջորդ օրն անմիջապես ջնջվել է։ Չնայած սոցիալական ցանցերում էր մեծ արձագանք ստացավ և շատերը քննարկում էին, որ սա պորնոգրաֆիա է և պետք չէ որ լինի փողոցներում։ Բաբոյի գրաֆիտին, որը ավելի քաղաքականացված էր, ինքն քննարկումները չունեցավ, ինչ որ նախորդ գաղափարը։ Աբովյան քաղաքում իմ այն գրաֆիտին, որտեղ ես նկարել եմ հարսիս գեստով մի կնոջ և օգտագործել եմ հետևյալ տեքստը, ես չեմ ամուսնացել պետության բանակի հետ, նկարել եմ հարսանեկան զգեստեր վաճառող խանութի կողքը։ Հեղափոխության ամիսներին Աննան և իմ մյուս ընկերները ենք տարբեր լոզունքներ էինք հորինում և Աննայի մոտ մի շատ լավ գաղափար ծնվեց լոզունքների տեսքով, որ իշխանությունը ժողովրդինն է, ու մենք լոզունքները գոռալով շրջում էինք քաղաքով մեկ ու իրազեկում էինք անում։ Ես փորձում եմ և ուզում եմ, որ այն պատմությունը, որ մենք միասին ենք կերտել, ուզում եմ, որ շարունակի մնալ պատերին կամ շարունակի որպես տեքստ մնալ պատերին, ինձ համար շատ կարևոր է, որ դա լինի իմ քաղաքում։ Իմ հեղափոխական բնավորության կամ ակտիվիստական բնավորության վրա մեծ հաշվով ազդել են Աբովյանի 88 թվականի պայքարի պատմությունները, երբ որ 88-ին մի խումբ ակտիվիստներ Աբովյանից շարժվեցին դեպի Երևան էկոլոգիական խնդրով, հետո այդ խնդիրը վերածվեց ավելի ազգային հարցի։ Այն արձագանքը, որ ստանում եմ ես, թեկու սոցիալական ցանցերում կամ երբ տեսնում եմ, որ արդեն ջնջել են, ինձ թվում է, ինչ որ ռեակցիայի մեջ եմ մտնում, դրա համար իրենք լսում են ինձ։ Բայց հա, շատ կարևոր է, որ իրենք գոնե մեկ անգամ կարդան, թեկուս չհասկանան ինչ միտք է, բայց իրենց հետագայի համար, հետագա մտորումներում տեղ լինի ու գուցե ինչ-որ տեղ բացի իրենց համար դա։